քանի որ ինքը պնդում է, որ մայկա տրուսիկ չեն ունեցել ուրիշները, ես հիմա դիմում եմ մայկա տրուսիկ ունեցող Վահագն Ալեքսանյանի կուսակից Տիլի Գագոյին, Գագիկ Մելիքյանին, ով Վահագն Ալեքսանյանի ծառայելու տարիներին եղել է մայկա տրուսիկի պատասխանատուն։ Տիլի Գագո, ով է գողացել Վահագն Ալեքսանյանի ծառայակիցների մայկա տրուսիկը։ Սա կարևորագույն հարց է, եւ քանի որ այս կարևորագույն երկրի համար ռազմավարական հարցը, տվյալ դեպքում Վահագն Ալեքսանյանի մայկա տրուսիկի հարցը հնչել է Ազգային ժողովի ամբիոնից, Ազգային ժողովի ամբիոնից այս օրերին քննարկվում է բյուջեի կատարողականը, ես կարծում եմ, որպես կատարողականի կարևոր մաս պիտի քննարկվի Վահագն Ալեքսանյանի մայկա տրուսիկ չունեցող զինակիցների հարցը, եւ այդ հարցի մասով հատուկ հանձնաժողով պիտի